Սիրելի հայրենակիցներ, բար երեկո, լավ կլինի, որ ասեք, թե ձայնը լսվում է, թե ոչ, որից հետո ես մի փոքր էլ կսպասեմ միանան մեզ մարդիկ և սկսենք զրուցել, բավականին կարևոր զրույցուն ենք այսօր, հետաքրքիր, հիմնականում բնականաբար Վանաձորի համար, վանաձորցիների համար լինելու հետաքրքիր, բայց վանաձորցիներ կան հիմա արտերկրում շատ ապրող, Երևանում շատ ապրող, շատ շատերին է բնականաբար հետաքրքիր, թե այս օրերին ինչ է կատարվում Վանաձորում, ինչու այդքան սրված այդ իրավիճակը և ով ինչ է ուզում, ով ինչ նպատակներ է հետապնդում։ Դրա համար ոնց որ մարդիկ ասում են, որ օքեյ, այսինքն լսվում է, նշում են, որ լսվում է։ Լավ, ուրեմն խոսենք արդեն Վանաձորի իրավիճակի մասին, եթե ձայնը կա, լսվում է, ամեն ինչ նորմալ է։ Ես երի հայրենակիցներ, գիտեք, որ այս օրերին շատ լարված իրավիճակ է, իրականում իրավիճակը կարող է լարված չլինել, բայց ինչ-որ մարդիկ նպատակային լարում են, այսինքն դուք տեսակ փարաքարում ինչ է եղավ, ցույց էր բան, հիմա մեր պարագայում ցույց չենք անում, չգիտեմ, քաղաքապետանի մուտքը չենք փակում, բան չէ, ցիվիլ դիմել ենք դատարան, որ մեր իրավունքները պաշտպանենք։ Ես նախ ուզում եմ ասել, որ այս օրերի ընթացքում Վանաձորում լուրեր են տարածվում, որ քանի որ Լուսավոր Հայաստանը վիճարկում է ընտրությունների արդյունքները, այսինքն պաշտպանում է իր իրավունքները, այդ դրա համար Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցները, դրան գումարած համայնքապատկան հիմնարկների աշխատակիցները, հոակներ, հա, աշխատավարձեր չեն ստանալու։ Ես մեկ, տասուտ է, սիրելի հայրենակիցներ, ձեզ խափում են, և ձեզ խափում են մարդիկ, ովքեր լալահարաշ ձայնով այսօր բղավում էին, որ Վանաձորցու շահը ոտնահարվում է, այդ մարդիկ ձեզ խափում են։ Այդ մարդիկ նաև խափում են ձեզ, ասելով, որ աղբայրը չի հավաքվելու քաղաքի, ասելով, որ ձյունը չի հավաքվելու քաղաքի, չի մաքրվելու և կոլապս է լինելու քաղաքում։ Այդ ամբողջը սուտ է, սիրելի հայրենակիցներ, որովհետև աշխատավարձերը տրվում են, տրվելու են, ինչ վերաբերում է աղբա հավաքելուն և ձյունը մաքրելուն, այդտեղ շատ կարևոր հանգամանք կա, որի մասին ուզում եմ խոսենք։ Ուրեմն, ով կհիշի ընտրությունների օրը և դրան նախորդող մի քանի օրերը, որ ձյուն էր եկել քաղաքում և ձյունը չմաքրվեց պատշաճ կերպով, պարզ է ԺՊ-ն քաղաքապայմանագրից էր, լավ չէր մաքրվում ձյունը, իսկ վանաձորցիները հիշում են, որ արա, էս ինչ վիճակա, ձյունը չի մաքրվում, բանման, ես ուզում եմ ասել, որ Վանաձորում 21 տարի իշխանություն չի փոխվել, 21 տարի, 22 մոտավորապես իշխանությունը պատկանում է նույն մարդկանց ձեռքերում, ուղղակի 16 թվականին այդ մարդիկ կարողացան քաղաքապետի պաշտոնում անցկացնել մեկ այլ մարդու, և որի հետևը թաքնված շարունակեցին ղեկավարել ամբողջ քաղաքը, և ձյուն մաքրողները, աղբ հավաքողները և էլի շատ բաներ անողները քաղաքի ենթարկվում են այդ մարդկանց խմբին, ովքեր այսօր նաև այդտեղ լալահարաշ ձայներով գորգորում էին, և այդ մարդիկ կարողանում են այնպես անել, որ քաղաքի աղբը չհավաքվի, ձյունը չհավաքվի, ինչ ուզեք կարող են անել, կարող են լույսերն անջատել քաղաքի, ասել, այս այդ Մոն Մարոյանը, որ դիմելա դատարան, դա մարես լույսերն անջատվելա, և պետք է դուք իմանաք, թե ուղղակի ինչա կատարվում, այդ մարդիկ ամեն ինչ անում են, որ ժողովրդին տրամադրեն մեր դեմ, իմ թիմի դեմ, և մենք ըստ էության մնացել ենք միայնակ մեր պայքարում, և այստեղ նաև այս խոսակցության ժամանակ ես ուզում եմ մենք իրար հետ հասկանանք, էլի մենք ինչ ենք ուզում, ինչ ձևի քաղաք ենք ուզում։ Վանաձոր քաղաքը երկար տարիներ բարիս ամենալայն բուն իմաստով թալանվել է, որքան որ հնարավորա թալանվել է, և քաղաքը թալանվել է նաև այն բանի համար, որ որևէ մեկը չի լսել կենտրոնական իշխանություններից մեզ, և վերջին 3 տարիների ընթացքում էլ բնականաբար էլի չեն լսել, և քաղաքը շարունակվել է թալանվել։ Վանաձորի Տիգրան Մեծի Պողոտան խայտառակ ճարտարապետական տեսք է ստացել, ամբողջ քաղաքում որտեղ հնարավոր է, ինչ տարածք կա, վաճառել են կոպեկներով, թղթերը ձևակերպել, բայց մեծ գումարներով վաճառել, հարստացել են, և
ամեն ինչից փող են աշխատել ժողովուրդ, նաև փող են աշխատել անգամ երեխաների սնունդից, մանկապարտեզների, երբ որ տենդերների մեջ են մտել, ընդ երեխաներին հաց տալու մեջ էլ փորձել են փող աշխատել, եւ փող են աշխատել, մեր ավականին դա բացահայտել է ժամանակին եւ կրիվ տվել դրա համար։ Հիմա քաղաքում գնում է պայքար, որ այդ ամեն ինչը, որ 21 տարի եղել է, կամ շարունակվի մնա եւս 5 տարի, կամ չշարունակվի, դա կանգնեցվի։ Մի անգամ նման հնարավորություն եղել է 16 թվականին, երբ որ մի քանի քաղաքական ուժերով հուշագի ստորագրեցին, որ քաղաքապետը պետք է ընտրենք, մի գիշերվա մեջ հանցավոր խմբերի, բնականաբար շատ գեղեցիկ կազմակերպված պրոցեսների միջոցով, Մամիկ Կոնաստանյանը չունենալով համապատասխան թվով ձայներ, ստացավ իր ունեցած ձայներից ավելի շատ ձայներ, փակ գաղտնի քվերկությամբ։ Եվ այդ եթերը կա, լայվը կա, կարող եք նայել, թե ինչ էր կատարվում դահլիճում։ Հիմա բնականաբար կալանավորված մարդ ունենք, պարոն Ասլանյանը կալանավորված է, եւ բնականաբար զոհի կարգավիճակ է այստեղ ձեռք բերել, ինչը մեր գործը բարդացնում է։ Ես առաջին օրն եմ ասել, որ նա պետք է ազատ արձակվի, որովհետեւ այստեղ էս պայքարը բարդացնում է այն իմաստով, որ ես կոմից մեզ դեմ են տալիս, ասում են, այ նայեք, ես մարդուն կալանավորել են, եւ գոռում, գոչում են այնտեղ, որ ես մարդուն կալանավորել են, բան, ես մարդու համար ենք մենք պայքարում։ Իրականում այդ գոռացողներն են հիմնական այն մարդիկ, պատճառը, որ Մամիկոն Ասլանյանը կալանավորված է։ Մի օր բնականաբար կպարզվի, ինչի համար է կալանավորված։ Սխալված չեմ լինի ասել, որ այդ գորգորացողների մեջ նաև մարդիկ կարող հայտնվեն հետո, ովքեր ցուցմունք են տվել, որ կալանավորի Մամիկոն Ասլանյանը։ Այսինքն ով ամենամեծն է այդ նկարը վերցրել գալիս առաջ Ասլանյանի, հենց ինքները ցուցմունքը տված լինի, որ կալանավորեն։ Ինքն իր թիմով բռնել տված են այդ մարդուն, բայց հիմա այնպես գոռում են, գոչ սա վրա, ինքցն նրա վրա, ստեղ շարանեն, ընդ շարանեն։ Բնականաբար, եթե ազատության մեջ լիներ, այս պայքարը մեր կողմից մի քիչ այլ կերպ կլիներ, բայց մենք այնքան բարոյական ենք, որ որևէ ձևով, որևէ բան չենք ասել։ Քիչ առաջել նույն Facebook-յան էջում շուտ հայտարարություն են տարածել, իբր թե Մամիկոն Ասլանյանի հայտարարությունը, որտեղ վիրավորական արտահայտություններ կա մեր հասցեին, բնականաբար բանտում նստած մարդուն չենք պատասխանելու, եւ ես կարծում եմ, որ Մամիկոն Ասլանյանը նման բան չի էլ ասել։ Այդ իրակողքի մարդիկ գրել դրել են այդ կայքում, դուրս կգա Մամիկոն Ասլանյանը, ոչ մնա այդպես, դուրս կգա կխոսանք։ Բայց այս պայքարը նրա մասին է, որ մարդիկ ուզում են շարունակել թալանել քաղաքը։ Իսկ ինչ ո՞նց են թալանել։ Ուրեմն երկար տարիներ մի ամբողջ խումբ հարստացել է Վանաձորի հաշվին, եւ Վանաձորը դարձել է Հայաստանի ամենածանր վիճակում ընկած քաղաքը։ Ամենախայտառակ վիճակում է Վանաձորը։ Ցանկացած վանաձորցի թող գնա մտնի Գյումրի, Իջևան, Երևանի չեմ համատում, Կապան, քաղաքներ մտեք նայեք։ Նայեք, տեսեք, որ քաղաքում են քաղաքի կենտրոնում թույլ տվել նման կառուցապատումներ, որ քաղաքում են նպատակային գազոնները վերածել, որ քաղաքում են ծառերը կտրել, որ քաղաքում են նման ձևով այգիները պահել։ Ամենախայտառակ վիճակում, ամենախայտառակ։ Եվ հիմա այս մարդիկ ինչ որ ցույց գոռում են, բա քաղաքի շահը, Վանաձորը, բանը կներեք։ Ես որ նայեմ այդ տեսանյութը, գիտեք, այնտեղ մեկը գոռում է, հասկանում եմ, խիալ, ես ամբողջությամբ իրանց դրության մեջ եմ մտնում, անկեղծ, սիրելի վանաձորցիներ։ Մեկը իր կոֆեի ապարատների համար է գոռում, ապօրինի կոֆեի ապարատները դրե փող աշխատում։ Այն մեկը իր թթուջրի իրանոցի համար է գոռում։ Այն մեկը իր պոնչիկանոցի, այն մյուսը իր պերաշկյանոցի, այն մյուսը իր մանկապարտեզի վարիչի, այն մյուսը իր չգիտեմ ինչի։ Ամեկը մի բանի համար գոռում է։ Ես այդ մարդկանց դրության մեջ մտնում եմ, իրանք հասկանում են, որ հանկարծ չկարողացան դատարանի վրա ազդել այլևս, որովհետև դատարանի վրա ազդում են։ Դատարանը կայացրեց արդար որոշում, սկսեց մանդատների հաշվարկին մասնակցել նաև լուսավոր Հայաստանը, այդ պերաշկիա, կոֆեա, պրոսպեկտի վրա ծախած հողերա, գազոնները, որ տվել եք, այդ ծախ քաղաքի ապականումը դադարացվելու է, չէ՞։ Ասենք քաղաքի էլիտար շենքը, որը պատկանում է նախկին քաղաքապետին կամ իրան ցարազատին ընտանիքին, իրական չի։ Էլիտար շենքը քաղաքի գույքարկից ազատվում էր, եւ միայն լուսավոր Հայաստան խմբակցությունն է կրիվ տվել։ Ու Վանաձորում ասում են, լավ է, կել աղբետ, դե հիմա մարդիկ ազատում են, ինձ հիմա այսինչ շխեք բողոքում ապեր։ Ընտրությունների գիշերը հաջորդ առավը պրոսպեկտի վրա մի հատ տնակ է դրվել։ Ընդ որում զանգում եմ Մամիկոնին, ասում եմ, Մամիկոն, ես դու ես թույլ տվել, ասում եմ, այդ մարդը, ասում եմ, Մամիկոնն ասել է ընտրության հաջորդ օրը կդնես, ասում եմ, ոչմ, տենց չի եղե բան, ավելի փոքր եմ տվել, ինքը մեծ ա դրել։ Ասում եմ, եղբայր փոքր խի ես տվել պրոսպեկտի վրա։
կանաչ գոտու վրա քաղաքի դեմքը ապական ու այլանդակող տեղին չես տվե։ Որ ինչ։ Ու այդ մարդիկ էսօ Facebook-յան լայվեր են անում։ Բանը, բան չէ, իմ մասին ինչ որ բաներ են խոսում, բան։ Ժողովուրդ, այս պայքարը Վանաձորի համար է։ Ես Վանաձորում ունեմ մի հատ բնակարան, ուրիշ ոչ մի բան։ Մի հատ բոլ ոչ մի ուրիշ բան չունեմ։ Եվ որևէ շահ չունեմ։ Ոչ մի շահ չկա։ Միակ շահն էնա, որ մեր երեխեքը, ովքեր գնում են Վանաձորում մանկապարտեզներ, որը ի դեպ վճարով է Երևանի հետ համատած, որ քիչ թալանային, միգուցե էլ անվճար կլիներ։ Այդ երեխեքը առող սնունդ ուտեն։ Միակ պայքարն է համարա, որ Վանաձորը վերջապես դառնա Հայաստանի երրորդ քաղաք։ Եվ ես տրամադրված եմ, որ մենք արմատախի լանենք այդ այլանդակությունը քաղաքից։ Հիմա կամ անում ենք, կամ չենք անում, մնացեք, վայելեք, ապրեք, ինչ ուզում եք կարեք, իրար հետ վայելեք։ Եվ որևէ ձևի ես պայքարը կապշուն իմ Ամիկոն Աստանյանի կալանավորման հետ։ Ինքն էլ անգիր գիտի, իրա հետիններն էլ անգիր գիտեն։ Ցուցմունք տվողներն էլ իրա հետի անգիր գիտեն։ Հիմա հարցը հետևյալն է, ժողովուրդ ջան, պետք է մի հատ հասկանանք, ուզում ենք քաղաք ունենանք, թե չենք ուզում ունենանք։ Հիմա այս տիրող իրավիճակի մասին, այսինքն ֆիքսեցին, որ ձեզ խաբում են ժողովուրդ, որ մեր դատական վեճի քննության պատճառով աշխատավարձերը չեն տալու, տվել են, տալու են, աղբանությունն էլ ձյունը, եթե չմաքրեցին քաղաքից, իմացեք ովքեր են սաբոտաժ անողները, իմացեք այդ ովքեր են անում, որ ձյունը չի մաքրվում։ Ցանկացած բան լրիվ իրաց ձեռն է, այդտեղ քաղաքացիական պայմանագիր իշխանություն չունի։ Ես կրկնում եմ, 21 տարի այդ քաղաքի իշխանությունը պատկանում է մի խումբ մարդկանց ձեռքերին, այդտեղ դաժե Մամիկոն Աստանյանի իշխանություն չի ունեցել, հենց ինքը եղել է բանը։ Սիվեր չինք տարվա դեմքս, բրդել են առաջ, հետևից սաղ ինչ պետք կարել են, վերջում էլ ինքը դատվում, ասենք, իրան կատմամբ գործեն հարուց է, բնականաբար ցանկացած մարդ, ում նկատմամբ կա հարուցված քրեական գործ, նա անմեղ է, քանի դեռ նրան նկատմամբ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չկա։ Ես հիսուն եմ, որ այդ ամեն ինչը կպարզաբանվի, բայց ընդհանուր աուրան բանը պատկերացրեք ինչ է կատարվում այնտեղ, ասենք բանա, այն ասենք պատկերացեք ընտրաշավեն արա, մեկին խոսք են տվել, դու կլնես տեղակալ, դու երկրորդ տեղակալ, դու երրորդ տեղակալ, դու գույքի բաժնի պետը, դու ես, դու ես, այն է։ Հիմա այդ ամեն ինչը կոլապսիա է ենթարկվում, հասկանու՞մ եք, հիմա այդ մարդիկ գոնե ավել մարդել չեն կարող, մե հետները բերեն ցույց անեն, զուտ իրանք են, որ տիլնի բաժնի պետով ինչ պետք լինի, զուտ իրանք են, կամ ում կինը Եվրոմիության ծրագրով 500,000 աշխատավարձ հաստանը, որը քաղաքապետային են տվել, զուտ իրանք, ուրիշ մարդ չկա։ Ժողովուրդ ջան, գոնե ուրիշ մարտիկ բերեք ցույց արեք, փարակարի ժողովրդից սովորեք, բան։ Չեք կարող բերեք անեք 3-4000 հոգի, բան, նորմալ ցույց արեք։ Քիչ չեք կարող բանեք այդ ցույցը։ Այդ քեք մենակ դուք ձերոնց ով եկել։ Պոնչիկանոցի տերերով բանով այդ քեք դուք եկել։ Հիմա ասենք առաջ։ Քաղաքը կոլապսի, այսինքն ֆիքսեցինք, չի ընդարկվում, չի ընդարկվելու, ընդ որում դատականությունը օպերատիվ է։ Արագարակ տեղի ունենալու։ Մինիստրը Կիրակի օրնա, մյուստելեր ես քանի օրը պետք է նշանակվի, սպասում եմ նշանակմանը։ Ընտրությունների մասին, բայց ամենահետաքրքիրն է, ուրեմն ընտրությունների գիշերն է, ձայները հաշվում են, դե ձայները հաշվում են, նայում ենք 4%, ասում են 4% ձայն ունեք, բան, երևի լուսադեմի կողմերն էր 5-ի, ասեցի ես մի հատ պետք է գնամ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահի մոտ, մերոնք շտաբում բան չի համար, ես գնում պարզ, դե անցել ենք, բան, նորմալ է, դե հիմա պարզ է, բոլորս սենց ասած անտրամադիր ենք, որտեղ մենք այդ ձայները չպետք է ստանայինք, այն աշխատանքը, այն պայքարը, որ մղել ենք, այս պարզ է, վադամարդ ենք եղել մարդկանց, այնտենց մեկի դոմիկին ենք վայի սեղել, մեկի պերաշկի անոցին, չի դեմ չին, դե այնտենց է ստացել, չեն ուզում ընտրել, չեք ուզում, չեք ուզում, բայց 1300 մարդ այդ սարածով, այդ ձնով և ավել, 1300-ից ավել գնացել է ընտրել, ասի պետք է գնամ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, ուրեմն գնում ենք լուսադեմին հանձնաժողով, հանձնաժողովի նախագահանայի դեպ Վանաձորի նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանի հարազատը, քրոջ ամուսինը, Տիգրան Պապանյանը։ Շատ հարգարժան մարդ, բան, բնականաբար նա չի կարող անաչար լինել, ինձ համար ինքն է գիտի, որ ես իրան ասում եմ, որ ինքը անաչար չի, բայց ինչևէ, ասեմ, պարոն Պապանյան ջան, ինչ կա, մենք անցել ենք, ասում եմ, դուք անցել եք, նորմալ է, դե կստանաք, ենթադրվում է մի մանդատ, դեռ ես չեմ բաժանել, բան, բայց կհաշվենք, բան, լավ, երկու մանդատ կավաստանակ, մի մանդատ դելա, անցել ենք, դիմա անցել ենք, լավ, անցել ենք, անցել ենք, գնացինք տուն, գնում ենք տուն, քնում ենք, առավոտյան արտանում ենք, ասում են, հոպա, դուք չեք անցել, յա, ոչ չենք անցել, բա տենց չեք անցել, բա ինչ ալնում մեր ձայները, բա ձեր ձայները գումարվում է ամենախոշոր ձայն տարած դաշինքին, Մամիկոն Աստանյան դաշինքին։ Մենք կներեք, բայց 5 տարի առաջ մեր ձայներով մի հատ քաղաքապետ դարակ, 5 տարի
քաղաքը ղեկավարեց։ Հիմա նորից միատել մի ձայն եթե ունենք, մի մանդատ ունենք, եթել եք ուզում վերցնել։ Դե տենց ա ստացվի։ Մտածում ենք, դիմենք դատարան, չդիմենք, շատ-շատերն ասում են մի դիմեք, շատերն ասում են դիմեք, շատերն ասում են մի պայքարեք, շատերն ասում են պայքարեք։ Նայեմ 1314 մարտ այդ սրտին։ Տանից դուրս է եկել։ Այդ սարույցներով, այդ որ չէին մաքրել փողոցները։ Այդ որ մեր սիրելի գործընկերները քաղաքապետանի չէին մաքրել փողոցները, որ բնականաբար յոքուտ իրանց ծառայում ծառայել է յոքուտ իրանց։ Այդ փողոցները ու բանով գնում են ընտրական տեղամասեր ու քվյարկում են մեզ։ Հիմա ինչ մենք այդ մարդկանց չհարգենք, այդ մարդկանց համար չպայքարենք, այդ մարդիկ ձայն չունենան լսվելու։ Այսինքն ինչ որ բուլկյանոց ունի, գա գորը անդե ճվաբան, Մարուկյանը էս այն, դե մեր կողքի, ասենք մեկ Երևանից երեք է բանից այդ բանուց։ Ինչ կուսակցություններ անում են։ Հա, հայրենիք կուսակցությունից մեկ եկելա, ասենք, այնտեղ ինտերվյուներ ա տալիս բան։ Այդ դուք էդ երբ եք տենց դու խով եք Հյուրանոցոր։ Դες Կիրովական գալսեք ինտերվյուներ եք ա տալիս։ Բանը։ Չեմ ուզում ուղակի էլի բան շատ բանանում։ Տենց բարի եմ էսօր։ Վերջը լավ անցնենք իրանց, էական չեն իրանց, ափսոս էլա որ իրանց ընդհանրապես անդրադառնա։ Ասուլիս են անում, բան ընդ է գորըմ, ճվեմ, չգիտեմ, պատշիվս կճղեմ, չգիտեմ ինչ կանեմ, բան։ Միջդեր ժողովուրդ ջան, դիմել ենք դատարան։ Եվ դատային ասում ենք հագերի դատարան։ Մենք պետքա մանդատ ստանանք։ Մեզ հասնում է մեկ մանդատ, առնվազն մեկ, կարողա նաև երկուս։ Մեր մանդատը գումարվել է Պապանյան Տիգրանը, մեր սիրելի Սամվել Դարփինյանի փեսան։ Գումարել է այդ մանդատը բանի, Մամիկոն Ասլանյանին։ Հիմա ասում ենք ախպեր ջան, կլինի մեր մանդատը մեզ տակ։ Ոնտեղ գոռում են, բա դուք իշխանություններին եք ծառայում, բա չգիտեմ ինչ, դուք մի ուզեք ձեր մանդատը, մի պայքարեք ձեր իրավունքների համար, թողեք մենակ մենք բուլկիանոսների տերերս պայքարենք մեր բուլկիների համար, բան, հա, բանը, գովազդային վահանակների տերերս պայքարենք, չգիտեմ ընդեղ էլ ինչ ունեք, բանը, մարշուտն ու գծերի տերերով մենք թողեք մենք մենակ պայքարենք, բան, ասում ենք, հա, էլի պայքարեք, մեկը ամենաշատ ձայնը դուք եք տարել, բայց մեր մի մանդատը կլինի վերցնենք, թույլ կտակ վերցնենք։ Չէ, ախպեր, չի լինի, չի լինի, բանին, կանանավորել են, չգիտեմ, կանանավորել են, թող բաց թողան։ Բռնել չտայք ձեր ընկերոջը, չկանանավորեին։ Լավ, անցնենք առաջ, գնանք առաջ, վերջը, դիմել ենք դատարան, ասում ենք հայերի դատարան, մեզ մի մանդատ տվեք, կամ ոչ թե ասենք մեզ մի մանդատ տվեք, թույլ տվեք մենք մասնակցենք մանդատների բախշմանը։ Դատարանը 5 դատավորի կազմով սկսում է քննությունը, 5 դատավորներով քննում են, ամբողջ դատաքննությունը գնում է յոքուտ մեզ, որովհետև Խաժակյանը ներկայացնում է մեզ, որևէ հարցի տակից չեն կարողանում դուրս գալ, ոչ մի բանի տակից պատասխանող կողմ էլի, հա, կմկմոց բան, ոչ մի հարցի պատասխան չունեն, դատը հաղթած դուրս են գալիս։ Գնում ենք մեկ էլ հետո իմանում ենք, որ վճիրը կայացում է, ասում ենք գնացեք վճիրը վերցրեք։ Գնում են վճիրը վերցնելու, պարզվում է ի՞նչ, որ դատարանը վճիրը կայացրեց 4 դատավորի կազմով, միջդեռ պետք է քննել 5 դատավորի կազմով եւ վճիր կայացնել 5 դատավորի կազմով։ Ասում ենք, այդ ի՞նչ է եղել այդ դատավորին, հա, կորոնավիրուսով բարակվել է, Skype-ով է ինքը դատարը, հա, Skype-ով որ ընդդրությունը թույլ է տալիս, որ դատան են, չէ, Zoom-ով, չէ, Messenger-ով, չէ, չգիտեմ, այդ ի՞նչ ունենք, Viber-ով, չէ, բա ո՞նց է անել։ Այսօր գրությունն ուղարկեցի արտադրության նախարարին, բարձրագույն դատական խորհուրդ դիմելու, որ պատասխանատվության հարցը լուծվի։ Նաև հիմնավոր կասկած ունեմ, որ վարչական դատարանում ազդեցություն ա եղել, որ Լուսավոր Հայաստանին մանդատ չտրվի, եւ գիտեք ինչ վճիր էին կայացել։ Վճիրը հետեւյալն էր, որ ինչ ուզում ա տեղի ունենա, ինչ խախտում ուզում ա տեղի ունենա ընտրատարածքային հանձնաժողովում, դա նշանակություն չունի։ Ընդհանրապես դա կապ չունի, որովհետեւ այնտեղ մարդիկ կան, որոնք գովազդային վահանակներ ունեն, ուզում են շարունակեն աշխատացնել, փող են ուզում էլի աշխատել։ Այդ ախպեր ջան, ուրիշ բան չկա, ուզում եք ուզեք, չեք ուզում մի ուզեք։ Եվ այնտեղ մարդիկ կան, ուզում են շարունակեն մնան, ասենք մի 300 տարի են մնան մանկապարտեզի վարիչ։ Տենց են որոշել, մենք այդ ձևի ենք ուզում։ Ասում ենք լավ, շնորհակալություն, դիմում ենք վերաքննիչ դատարան և դիմում ենք վարչական դատարան, այդ ընթացքում տեսնեմ Վանաձորում մի աժոտաժա, մի բան նիստ են անում, լրագրողները բեյջերով գան, չգիտեմ առանց բեյջերի, չգիտեմ ով դահուկներով գան, ես իմ ովքեր չգիտեմ ոնց գան, բան, միջդեռ ծանուցված են, եթե չծանուցեմ, դատարանը վարույթ չի ընդունում գործը։
ծանուցված են, որ բողոքարկել եմ։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Հետո գալիս են առավոտ ասում են, «Վայ, օրո, մենք ուզում էինք, մենք հավաքվել ենք, որ ընտրենք, փրկենք մեր քաղաքը, ընտրենք քաղաքապետ, բայց պարզվեց ինչ, պարզվեց այս լուսավոր Հայաստանը թույլ չի տալիս այնտեղ մեկը լացումա, բան նայեմ ես ով ալացողը, ասենք բանը»։ Եվրոմիության ծրագրով ասենք ինչ որ մի հարազատ 5 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում։ Հիմա չգի ասենք, ախրած Կիրովական ապրե մեծացել ենք, անգիր գիտենք, սաղ, սաղ, բոլոր դե ծաղիկ գիտենք։ Դուք մի բան չեք կարա ասեք ոչ իմ, ոչ իմ թիմի մասին, որ մենք ինչ որ միտեմ միած սխալ բան ենք կարած։ Ձեր մասին ենքան բան կա, հատորներ կա, այս գրադանից գրքերը չի երիտի, որ այս գրքերի չափ գրվի։ Հա հանգիստ մնացեք էլի։ Կամ բան դեմ նստած մարդու անունից հայտարարություն անել է, որն է։ Ու այդ հայտարարության մեջ ինձ վիրավորական բաներ գրել։ Բա որ եկուց գնամ Վարդաշենքը կը ասեմ մամիկոն ցես բան ես ասեմ։ Ինչ է կանելու։ Դուք ոչ էլ մտածում եք ինչ է կանելու։ Հասկացանք պերաշկի եք ուզում ծախիկ։ Էլի եք ծախելու, բայց օրինական արդեն։ Լավ, դատական գործընթացն է բացատրեցի, չեմ ուզում ես ուշ ժամի բան անեմ շատ էլի։ Հիմնականում պետք է իմանաք մի բան, քանի որ Վանաձորում 21 տարի իշխանությունը չի փոխվել, 22-21, սա մեծ պայքար, անցած ընտրությունների ժամանակ էլ մեր շտաբի վրա կրակել են, ինչ ասես եղել է, ինչ ասես եղել է, ամեն ինչ եղել է, ինչ այլանդակություն ասես եղել է, ու վերջում այդ այլանդակություններն իրենց դերը խաղացին, տարան մանդատագողության արդյունքում, ընտրվեց Մամիկոն Աստանյան, կներեք, բայց ինչն է այստեղ բանը, որ մենք ինչ ենք ասում, ասում ենք ժողովուրդ, հիմա ասում ենք հասկանանք, մենք աջակցություն ունենք, թե չէ՞ պայքարի մեջ նաև։ Բացի ես 1300 մարդը, որ ձայնա տվել։ Դուք ուզում եք շարունակեք այդ ձևի քաղաքում ապրեք, որ քաղաքապետը ամբողջ պրոսպեկտը ծախի, ձեր շենքերի հրդեհային մուտքերը ծախի, ինչ կա ծախած այդ քաղաքում, բան չկա ժողովուրդ։ Աստված չանի այդ շենքերում մի դեպք տեղի ունենա, մարդ չի գալու։ Ոչ տապոկնություն կարա մտնի, ոչ պաժարնիկ, ոչ մի բան չի կարա մտնի։ Ես չեմ ասում, այդ Մամիկոն Աստանյանն է ծախել։ Իր առօքել է ծախվել, բայց ամենաշատն են մնացած տարիներին է ծախվել։ Բայց այդ թիմային բան է, պատասխանություն թիմային է։ Հասկանում եք, Վանաձորում Արցախ պուրակը ծախել էին, իբր թե կինոթատրոն կառուցելու համար։ Արցախ պուրակը գիտեք մի վայր է, որը Վանաձորի համար սրբավայրի պես տեղ է։ Այնտեղից են շարժման տարիներին բոլոր մեր հերոս տղաներին տարել վերջին հրաժեշտը տվել։ Արցախ բուրակը ծախել էին։ Վերջը էս ավականին վերջի 12 միլիոն դրամ ինչքան փոխադուցել է, որ այդ ես իմքանի տարի առաջ այդ վաճառած մարդկանց տվել այդ փողը, որ այդ Արցախ բուրակը մնա քաղաքի, որ այդտեղ չեմ կինոթատրոն էին տվել, որ կառուցեն ինչ անեն։ Այդ չկա ոչ մի բանի առաջ չեն կանգնել, սրբություն չի եղել, էլի ասենք չկա սրբություն, մանկապարտեզ սրբություն չկա, երեխեքի ուտելիքի մեջ տենդեր են արել։ Հիմա այդ դուք հետ բան է, լավ այդքան հասկացանք, վախը մեկ բան գրեք, վախը մեկ ասեք, վախը մեկ ասեք, լավ, մենակ ես մարդիկ չունեն աջակցություն կամ, այսինքն ինչ, որ բարձր գորա բանը, հա իրանք են ճիշտ է, այդ իսկ ձև է, ուրեմն այսօր ամբողջ օրը, նայեք, կարևոր դեպք է, չէ, դատի ենք տվել, դատանի որոշում կա, որի արդյունքում կասեցվել է ավական ու նիստով քաղաքապետի ընտրության process, չնայած մեկա չէին կարա ընտրեին, որովհետև քվորում չունեին, ու մեր որ ուզում էին ընտրեին, կալանավորված է, չէին կարա մեկ ընտրեին, դա էլ են գցում իմ գրպանը, էլի, բայց ինքը չդիմեր, մենք կընտրեինք, դուք չէիք կարա ընտրեիք, դուք ոչ մեկին չէիք կարա ընտրեիք, որովհետև քվորում չունեիք մեկ, եւ ու մեր որ ուզում էիք ընտրեիք, կալանավորված է, ոնց պետք է ընտրեիք, հեք խափում սաղ Վանաձորին, ու խափելով չի այսօր խափի կեքուց, այն որ բացահայտվելու է, չէ ասեք, որ ձեր բուդկեքի բաների ձեր գողության համար եք պայքարում։ Լավ է, դեն անցանք։ Բանը, ուրեմն, նայում եմ մամուլը, ԶԼՄ-ները ոնց են լուսաբանել Վանաձորի դեպքը։ Ուրեմն 98% լուսաբանվել է միայն այդ կողմի կարծիքը։ Միայն այդ կողմի, որ իրանք զոհի կարգավիճակում են, իրանք ճիշտ են, բան եւ Էդմոն Մարուկյանը, այ դա չի թողում եւ այդտեղ ահա որ մի հատ հայտարակ, հրեշավոր մի հատ ծրագիր։ Բանավ բան է, այս ժողովրդավարական, այս հեղափոխական, այս նոր Հայաստանը մեծ։ ԶԼՄ-ներ չկային, զանգեին ասեին, լավ, այդ կոմին լսեցին, գերույթներ ունեցան, ասուլիստներ արին,
ասենք արցունքները եկավ, ասենք Պոնչիկանոսների տերերի տեսանք։ Բա ասենք հա չեք հարցնում, ինչ եք դուք ինչ եք ուզում։ Լուսավոր Հայաստան, քեք դիմե դատարան։ Պետքա լայվ անեմ բացատրեմ։ Այսինքն էս հա էս բան մեր ԶԼՄ-ները ձեով են աշխատում։ Հասկացանք որ բավականին շատ ԶԼՄ-ներ ծնվում են այդ մարդկանց սնուցող խողովակներից են ծնվում են։ Հասկացանք։ Այս գոնե մի քիչ էս բան պահիկ էլի։ Ամոթ է պրոստո։ Ասենք հա հա դա ի՞նչ։ Ժողովուրդ ջան, ոբշեմ ընդհանուր առմամբ է դա։ Իմացեք որ էս պայքարը ասենք չի ավարտվելու, տենց հեշտ չի վերջանալու սա։ Որտեւ ընդ մարդիկ կան ամեն ինչին թունակ են։ Վերջին հաշվով եկեք չմոռանանք Վանաձորն ինչ քաղաք է, Լոռու մարզի ինչ քաղաք է։ Դա մի քաղաք է, որտեղ մարզի դատախազը սկսեց ուսումնասիրել քաղաքի մաքրման կայանի աչիսնոյի թալանի գործը։ Եվ ուսումնասիրել, մեկ էլ մի օր աշխատանքից տուն գնալուց, ոտքով քայլելով գնալուց, գնդակահարվեց փողոցում։ Տենց գլխավոր դատախազ եկավ, եթե չեմ սխալվում Սերժ Սարգսյանի նախագահ էր եկավ, բոլորն ասեցին կբացահայտենք բան, Վանաձորն է ձևի քաղաքը, այնտեղ պատրաստ են մարդը սպանեն, գլխատեն, վառեն, ինչ ասես անեն, այնքանն է իրան շահերը շարունակի մնան։ Ես տրամադրված եմ, որ դա արմատախիլ անենք, ովքեր որ ուզում են, որ դա արմատախիլ անենք, ովքեր ուզում են Վանաձորը դառնա նորմալ քաղաք, որտեղ փող աշխատելը չի լինելու քաղաքապետարանի աշխատողների հիմնական գործը, խոսքը գնում է բարձր մակարդակի աշխատողների մասին։ Այս պայքարի մեջ ձեր ներդրումը ունեցեք։ Ովքեր չէ, ուրեմն ապրեք այդ ձևի քաղաքը, միջոցը, ասենք։ Ես իզ մնացել եմ դատարանի որոշում։ Դատարանը ոնց կորոշի, տենց է այդպես է կլինի։ Ինձ մնացել եմ դատարանի որոշում։ Եվ ես ձեզ ասում եմ, ես ըստ էության այս պայքարի մեջ մեր թիմի հետ մնացել ենք զուտ այն վիճակում, որ ասենք այն ասում մենք ձեր համար ենք կռիվ տալի, բայց դուք ում համար։ Դուք ում համար էդի, ում համար այս կռիվը։ Մեկ էլ այդ մի բանը, հեքիաթը, ուրեմն Վանաձորում ընտրությունները ոչ ոք չի հաղթել։ Վանաձորում ընտրությունները չի հաղթել ոչ ոք։ Ժողովուրդ, այս օրերին մեդիան այնպես է աշխատում, որ օրինակ տեսեք, պատերազմից հետո մի քանի ամիս, երկու ամիս անց հունվարի կողմերն էր։ Մեդիայով կարողանում էին այնպես անել, որ ասում էին իշխանությունը Սևանը տվել է թուրքերին։ Ծախել է Սևանը մեր ինչ չէ։ Պատկերացեք մարդիկ գժված, խելագարված, թուրքից բան զանգում են, Սևանը հանձնին, Սևանն է հանձնին արդեն բան։ Այսինքն էս ա եղել, հիմա էլ մեդիաներով կարողանում են ասել, որ ես ինչ է հաղթել, վերջ ինքը հաղթել է եւ վերջը մնացած է, արդեն երկրորդ, երրորդ կարծիքները որ ասում են, չէ՞ դա ինչ է, վերջ հաղթել։ Տեսակ 4 Սևանը չէին հանձնել։ Տեսակ 4 Սուտեր։ Հիմա այդ նույն ձևի Վանաձորում ոչ ոք չի հաղթել։ Վանաձորում առավելագույն ձայները ստացել է Մամի Կոնասլանյանը, հետո ստացել է քաղ պայմանագիրը, հետո հասկը ու այդպես գնում է։ Հետո ապրելու երկիրը, հետո Լուսավոր Հայաստանը, որը մեկը չի հաղթել, որտեղ որևէ մեկը 51% ձայն չի տարել։ Եվ բոլորն էլ որպեսի ձևավորեն իշխանություն, պետք է անեն ինչ-որ կոալիցիաներ, չգիտեմ ինչ։ Այսինքն առանց ինվերսիայից որևէ մեկը չի հաղթել։ Մի սուտե է սա, բայց այս ինչը հաղթել է իրան, չեն թողում բան։ Ոչ ոքի չի հաղթել։ Այնա որ հաղթած լիներ, օրենքի ուժով 51% ստացողը մեխանիկորեն համարվում է քաղաքապետ, ոչ ընտրեմեն, ոչ էլ բան։ Ուղղակի գնում են երթևնակալությանը եւ վերջ։ Վանաձորն էլ նորմալ, իրազեկ, գիրտ, մտավորական քաղաք։ Եթե ձեզ թվում է, որ գողանալով, թալանելով կարողanak բան անել Վանաձորից Վանաձորցիներին շեղել, Վանաձորցիների անունը տալով բա Վանաձորի համար ենք մենք պայքարում, բան այդ մարդկանց խափել, իմացեք ժողովուրդ ջան, այդ մարդիկ պայքարում են իրանց սեփական պայմանավորվածությունների համար, որտեղ պայմանավորվածություններ ունեն, որ շարունակեն այս 5 տարին էլ տենդերները վերցնեն, ատկապները անեն, թալանը անեն, չգիտեմ, նկարագրեցել, չկրկնեմ, ու մեկ էլ կոլապսի է ենթարկվել, այդ թե քաղաքն է կոլապսի ենթարկվում, այդ բուրգը, այդ պայմանավորվածությունը կոլապսի է ենթարկվում։ Հիմա կամ կոլապսի կենթարկենք, քաղաքը կդզվի, նորմալ քաղաք կդառնա, եւ էլիտար շենքը գույքարկ կվճարի եւ բոլորը գույքարկ կվճարեն, ոչ թե միայն աղքատ ժողովուրդը, երկրին մեկ քերթը մեկ աղքատ ժողովրդից, հետո էլիտար շենքի թղթերը բերեմ եկող գույքարկից ազատեք, այդ էլ ձեր սիրելի Մամի Կոնասլանյանն արել, եւ պրոսպեկտի վրա չեք ծախի կանաչ գոտիները, եւ որն է որ ծախածա կազատվի, այդ ժամանակ ես կասեմ, որ
Վանաձորը նորմալ քաղաք է, դրանից հետո Վանաձորում կգան ներդրումներ, կբացվեն աշխատատեղեր, կաֆեները ժամը 10-ից 11-ից հետո փակ չեն լինի, որ հյուր ունենաք տեղ տանեք, ավելի լավ հյուրանոցներ կունենանք Վանաձորում։ Էսա է պայքարը սրա մասին է ժողովուրդ։ Փողի կռիվա, փողի կռիվ են տալիս, որտեղ զրկվում են փողից։ Իսկ մեր կողմը փողի հետ հարց չունի, քաղաքի հարցն է։ Քաղաքի հարցն է։ Փողի հետ հարց ունենանք էս 9 տարվա մեջ, ինքան բան են ինձ առաջարկել Վանաձորի բոլոր իշխանությունները։ Եվ որևէ մեկից որևէ բան չենք վերցրել, որ այսօր էլ այսպես խոսանք, այսպես աշկերների մեջ նայելով խոսանք։ Իրանցից ոչ մեկ իմ աշկերի մեջ չի կարանայի։ Ամեն մեկը մի բան ունի առած։ Մեկը ձայներն է գողացել, մեկը մանդատներն է գողացել, մեկը էս արել, մեկը այնքան բան կա, ոչ ոք չի կարա այսպես երեսից նայի։ Լավ եղեք, հուսով եմ ես եթերը կտարածեք, ես խնդրում եմ Վանաձորցիներին մասնավորապես տարածեն, ուղարկեն քաղաքապետական հիմնարկների աշխատողներին եւ նաեւ քաղաքի այդ հիմնարկի աշխատողներին կոչեմ անում, ժողովուրդ ջան, ինչ որ մի օրվա շահի համար ձուն մաքրելը, աղ մաքրելը, քաղաքի որևէ գործանելը սաբոտաժ մի արեք, ինչ որ մեկի ասելով բան, ես ինչ չեն, դրանք անցողիկ մարդիկ են, քաղաքն է մնայում եւ այո, Վանաձորը դառնալու է լավ քաղաք, արմատախիլ ենք անելու, ես արատավոր երևույթներ արմատախիլ ենք անելու Վանաձորը, լավ մնացեք, Աստված բոլորիս պահապան, շնորհակալ եմ ուշադրության համար, խնդրում եմ տարածեք, կիսվեք, ես լայվի տակ գրող ֆեյքերին էլ ինչ ասեմ, առողջ եղեք, ես հասկանում եմ, որ դուք ներվայնանում եք ձեր տերերի հետ, բայց դե էտա, լորեցու ասած դեմի էտա,